Այսօր մեր դպրոցներից հեռացրել են Հիսուսին, այսօր մեր իսկապես հերոստային կենտրոններից հեռացրել են Հիսուսին, այսօր մեր հասարակությունից քիչ-քիչ հեռացնում են Հիսուսին, ինչի նկատի ունեմ, չեն խոսում Հիսուսի մասին, արգելում են խոսել Հիսուսի մասին, Աստվածաշնչի մասին, վերադառնանք սկզբնաղբյուրները, թող մեր իրականից վանքերն ու տաճարները նորից լինեն կրթոջախներ եւ Աստծո խոսքն էլ ուժեղ ձևով տարածվի, Հիսուսյանով օրհնում եմ իմ ազգը, որին սիրում եմ, որի մեջ ապրում եմ ու շարունակելու եմ ապրել. Եվ այս ամենի մեջ ուսում եմ քեզ ասել, հեռու մնա, անեցված բաները տնից հանի, որ անեցք չբերես, եթե Եգիպտոս ես գնացել, այնտեղից չաստվածներ ես բերել, բավականին դրամ ես ծախսել, հանի ու դեն նետի, անեցքից ազատագրվես, Աստծուս ներողություն խնդրի, որ այդ իրերը բերել ես հաջողություն բերելու, Հնդկաստան ես գնացել, պաշտամունքի ինչ-որ փղեր ես բերել, տարբեր արձանիկներ ես բերել, հանի ու դեն նետի, որպեսզի քո զավակները պաշտպանվեն, Հիսուսի անունը կանչի, Տիրոջը բավարար համարի, որ նա է քո ծածկոցը, քո զորությունը ու բժշկությունը, եւ թող Տերը օրհնի ձեզ, հեռու մնացեք նաեւ անեծ բերող գործողություններից, աբորտներից եւ հայհոյանքներից ու անեծներից, այդ ամենի պատճառով Աստծո բարկությունը գալիս է մեր ազգի վրա, թող Տերը ապաշխարություն տա, այս պարզաոտքը արա, մասնակցի եկեղեցի եւ կրկնի ինձ հետ այս խոսքերը, եթե դու այդ սխանները արել ես, ուսում ես ազատագրվես, կապանքները քանդվի, սատանան սեղուժերը հետ բռնվի, այս